Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Արմ Կոմեդին։ Այսօրվանի մեջ պատրաստել ենք քաղաքական ծաղկ եւ փունջ, որը կարող է ծխեցնել անգամ Վալենտինին, բայց դրսում մոլեգնում է հակածը խախոտային օրենք, այնպես որ չանախով վերիմուշելը դրեք բլղուրա բլիթի մեջ եւ ֆրթացրեք այսօրվանինից։ Ինչպես նաեւ լայք, զանգակ, շեր ու Վալենտինի օրն է, այսօր հատկապես լայք։ Սիրում ենք բոլորիդ Վալենտինավարի։ Ես ափսոսում եմ, որ այդպիսի մարդիկ կան։ Դե ափսոսալի որ նա վերացեք այդ մարդկանց տող գնան էլի։ Օփ, ատելություն ես հիմա սերման։ Չէ, նախկիների մասին լրի ոքի է։ Դա ամբողջատիրական բնույթի մտածողության ելույթ է, առայն որ իրավական պաշտպանության որևէ միջոց ձեռնարկողը կհամարվի հակապետական ուժ։ Ոնց ամբողջատիրական, եթե մարդը հստակ ասեց ավտոները չեն վառելու։ Ձեր տղամարդիկ բոլոր ոլորտներում։ Պարոն Թորոսյան, այդ ի՞նչ նկատի ունեք։ Բոլորը հասկացան, ինչ նկատի ունի պատգամավորը։ Եվ այսպես այս շաբաթ իրադարձությունները զարգանում են ավելի արագ, քան մեր արագ թաթիկները կարող էին վազել ստեղնաշարի վրայով, իսկ մենք ունենք շատ արագ թաթիկներ։ Ուրեմն ժամանակ չեն կորցնում, իշխանությունը ձևավորեց ՍԴ հանրաքվեի ԱՅՈ-ի շտաբը, իսկ ընդդիմությունը ի պատասխան դրա ձևավորեց Ուֆ, դե ինչ ուզում եք արեքի շտաբը։ Նախ այդ շտաբը ձևավորեց Լուսավոր Հայաստանը։ Ոչինչ ճամբար չպիտի լինի։ Ինչու՞, որովհետև իշխանությունը օթի պես պետք է, որ ինչ որ մարդիկ ոչինչ հարցություն տանեն, որ ինքը այդ մարդկանց ասի, «Հա, դուք Սերսաքսյանին եք պաշտպանում», ասես ելույթներ ունենա, որից արդեն բոլորը հոգնել են։ Նախ իդեալական պարոդիա էր Փաշինյանի, «Հա, դուք Սերսաքսյանին եք պաշտպանում»։ Ու երկրորդը, չէ, մարդիկ ակնհայտորեն չեն հոգնել, մարդկան որտե՞ղ է դզում, որ հեղափոխությունից 2 տարի անց իշխանությունը դեռ կռվում է Սերսաքսյանի դեմ։ Ու այս հանրակրվեի ժամանակ պետքա մի Ջոկեր, մի Լեքս Լյութեր, մի Մագնիտո, մի Գոր Վարդանյան։ Այսինքն դե մենք չենք պատրաստվում դառնալ այդ հակահերոսը։ Ափսոս, ափսոս, օրինակ այն Բեթմենի հակահերոսը մի 7% կշարեց։ Իսկ գուցե ԲՀԿ-ն դառնա այդ հանրակրվեի հակահերոսը։ Արտարուկես ցամանադրական։ Հա, ձայնը դու մի քիչ կամած դուրս ծածկի նոր ասում։ Մի հատ դուրը փակեք, վայ։ Ու այդ Աշնիստը մի հատ պաուզայի վրա դրեք իրա։ Ա հիմա լսում ենք։ Սահմանական դատարան դիմելու համար, քանի որ սահմանական դատարանը շահգրգիռ կողմ է, դրա համար մենք ձեռնպայն մնացել, որ բոլորին ավելի հասկանալի լինի։ Այ հիմա հասկանալի է, բայց լրագրողները հարցակվում ու հարցակվում էին խեշ մարդու վրա։ Դե իհարկե լավատեսություն են տեսել, հոպտի պիտի քաշեն այդ լավատեսությունը։ Ինչ եղանակով։ Քանի եղանակ գիտես լավատեսություն քաշելու։ Հիմա մեղադրում են ինձ խաղալ։ Ինչ։ Բաղնել են նրան։ Հիմա մեղադրում են ինձ խաղալ։ Ո՞ւմ են մեղադրում։ Է, լրագրող, եկեք խմենք, լրագրողը հիշատակի կենացը։ Իսկ ԲԿ-ն իշեցրեց, որ համաձայնվել է քննարկել հանրակրվեն եւ 24 ժամյա աշխատանքով հանդիպեն, քննարկեն, լուծեն, որ մի օգուտ կատարենք, տան ինչ որ հարաժեշտ այսօր։ Եվ ասեցինք, սպասում ենք արձագանքի, եւ մեզ ոչ մի արձագանք չտվեցին։ Մենք էլ ասենք, եթե արձագանք չեք տալիս, ուրեմն մենք ոչ դեմ ենք քվեարկում, ոչ կողմ ենք քվեարկում, ընդհանրապես չքվեարկեցինք։ Ով կարա մեղադրել, մեղադրողին բերեք առերես դեմս այդ մուտիլովչիկներին։ Իսկ մինչև փնտրում են այդ մեղավոր մարդուն, տեսնենք ինչ դրամատրություն է մոլեգնում ԱՅՈ ճամբարում։ Լսենք առավել կոմպետենտ եւ խարիզմատիկ պատգամավորներից մեկին։ Միջալոց էսպեղ մեջ բերեմ, որ ժողովրդի մեծ մասի, երևի 99.9% մոտ արդարության ցածր զգացողություն կա Հայաստանի Հանրապետությունում։ Ո՞նց ես կարծում, ո՞ւմ է մեջ բերում մաեստրոն։ Ոնց էր ժողովրդի 99%-ին։ Այո, որովհետև պրոֆեսիոնալ դերասանը դա լրիվ ուրիշ է, կարողանում է նենց խաղա, ոնց որ իրոք գիտի 99%-ի կարծիքը։ Մի խանգարի, մաեստրո։ Բացահայտ աճպարություն, հա։ Իսկ պատկերացնում եք, ես գրում եմ սահմանադրություն, ինչի՞ համար, որովհետև նախորդը չեմ հավանում, բայց իմ լիազորությունները վերցնում նախորդից, դա ինձ համար Ես ափսոսում եմ, որ այդպիսի մարդիկ կան։ Դե ափսոսալի որ նա վերացրեք այդ մարդկանց տող գնան էլի։ Օփ, ատելություն ես հիմա սերման։ Չէ, նախկիների մասին լրի ոքի է։ Իրենք հիմա սպասում են տրուբիչկեքը վերանային, որ ժողովրդի լավատեսությունը
կկրտցնեն մերս։ Ձրելի խուսափում ես, հա, այդ բարից։ Դե, այնպես որ դե մարտիկա նույնիսկ անտեղի են այդ բարը օգտագործում, որտեղ պետք չի օգտագործել, ասում են։ Մենք կամա թե ակամա բան ենք անելու, ծխելու ենք։ Հաստատ ալնելու է։ Մեծ հաճույք եմ ես տան։ Իդե վերջի պահին ոնց որ ամբողջ կյանքը աչքերի առաջ անցնում է գանա, ինչ ասես։ Հայցով կամերային ասում է, «Hey, hey, մի դեսա YouTube-ը»։ Ես հասկացա, որ սա դառնալու է այո վիրուսային վիդեոբոց։ Այո, բայց լավ, լավ, վերադառնանք մեր թեմային։ Եվ այսպես։ Սահմանադրությունը այնպեսին է, որ սահմանադրությունը այդ եւ մեկ անձը դա նույն բանն է։ Իսկ այդ մարդը եւ այդ սահմանադրությունը դա նույն բանն են։ Բարեբախտաբար քիչ մնաց, որ չլավեք սահմանադրությունը կեղեքի է ժողովրդին։ Այո, ապրիլից արդեն կարող են լինել այնպես, որ մարդը ու սահմանադրությունը վերջապես լինեն առանձին զուտ լավ ընկերներ։ Իսկ լավ ընկերներ այլևս կարծես չեն լինի երկու կուսակցություն, որոնք դեռ ոչ վաղ անցյալում մեկ դաշինք էին։ Այո, երկու կուսակցություն, որոնք երկար ժամանակ ասում էին, բոլորիս ասում էին, ելք կա, ու վերջապես գտան այդ ելքը սեփական դաշինքից։ Ամեն ինչ սկսվեց, երբ իմ քայլի պատգամավորը շատ սուր քննադատական, բայց միևնույն ժամանակ սրտացավ հարց ուղղեց վարչապետին։ Դուք մոտավորապես ասացիք հետևյալը, ես ուզում եմ ասել, որ բոլոր այն մարդիկ, ուժերը, ովքեր կփորձեն իրավական կամ այլ ճանապարհով խոչընդոտ հարուցել ժողովրդի ազատ կամ արտահայտմանը, նրանք կարժանանան ուժեղ հակահարվածի։ Դե ինտոնացիան մի քիչ ուրիշ է ասելուց վարչապետի, բայց բովանդակությունը ըմբռնել է ոնց որ։ Լա, լա, սպասի, տեսնեք ինչի ասես, դրել ու ցս քարուքան դանում սեփական վարչապետին, ասենց էլ անողոք քննադատել կլինի։ Այս հայտարարությունից հետո, պարոն վարչապետ, շատեր են սկզբունքով գող սիրտը դող շտապեցին հայտարարել, որ հայ մեզ էս սպասում են դաժան օրեր։ Գող սիրտը դող, այդ են սրիկաները չեն ըմբռնել ձեր խոսքը ուղակի, որտեղ սիրտը դող։ Լավ, լավ, ոնց որ մեղմանում է, հա, ոնց որ այդ քննադատությունը։ Հա, բա սիրո բարեխոսի տոնի շրջանակներում ամեն ինչ տեղի ունենում, ջանիկ։ Արդյոք օրինակ պատրաստում եք վառել նրանց մեքենաները, որովհետև նման հարցադրում անգամ էստեղ է եղել։ Չէ, էլի սրեց։ Եվ հիմա վարչապետը վերջապես կպատասխանի բոլորին հուզող հարցին. արդյոք այրվելու են մեքենաներ, թե ոչ։ Եվ եթե այրվելու են, արդյոք դրանց մեջ մտնում են նաև ղազախների առած մեքենաներ այդ տոննաներով։ Եթե մենք մեքենա վառող լինեինք, առնվազն միջև հիմա այդու մեքենան ենք վառել, բայց ես ձեզ ավելին ասեմ, եթե մեր մեքենան վառող լինեինք, մեզ հետ այդպես չեն խոսի, որովհետև եղել են ժամանակներ եւ եղել են մեքենավառողներ։ Այո, բարեկամներ, մեքենա վառելու ժամանակը անցել է։ Դե պես վատ չէ լի մեքենաների քանակը պակասացնել Երևանում։ Ну, բայց ոչ վառելով։ Չէ, վառելով չէ։ Ես ընդհանրապես նկատել եմ, որ հիմա մաս-մաս տենց պակասացնում են։ Միոր վառը չկա, միոր հայլ ինչ չկա։ Ինչև է, դուրը չկա։ Մեքենա չեն վառելու, բայց սրիկա անդիմությունը մի քես բերան, շնորհակալություն չասեց, որ մեքենաները չեն վառում։ Միա, միա անդիմությունը ընդհանրապես շատ անշնորհակալ դուրս եկավ, եկեք ճիշտ ասենք։ Դա ամբողջատիրական բնույթի մտածողության ելույթ էր, առ այն, որ իրավական պաշտպանության որևէ միջոց ձեռնարկողը կհամարվի հակապետական ուժ։ Ոնց ամբողջատիրական, եթե մարդը հստակ ասեց, ավտոները չեն վառելու, հանգիստ նստեք ղեկներին։ Ինձ թվում է, այստեղ խնդիրը հետևյալն է։ Ընդդիմությունը ավելի շատ նկատում է իրավական խոչընդոտներ մասը, իսկ իշխանությունը ժողովրդի կամ արտահայտման մասը։ Վարչապետը չզլացավ եւ վերընթերցեց սեփական խոսքը։ Որ այն մարդիկ ուժեր, ովքեր կփորձեն իրավական կամ այլ խոչընդոտներ հարուցել ժողովրդի ազատ կամ արտահայտման առաջ, նրանք կարժանանան համարժեք հակահարվածի որպես հակաժողովրդական, հակաժողովրդավարական եւ հակապետական ուժեր, ովքեր ժողովրդի ազատ կամ արտահայտման համար կստեղծեն խոչընդոտներ։ Իրավականը մոռացավ։ Մի խոսքով այդ իրավականը, որ հանեք, բոլորը բոլորի հետ կարող են բարիշել, Վալենտինը կարելի իրար տալ։ Այո, վարչապետը կոչ արեց մոռանալ անցյալը եւ կենտրոնանալ ապագայի եւ պետական առաջնահերթությունների վրա։ Նո, չէ, տենց հավես կներ, բայց վարչապետը լուսավորենց հիշեցրեց անցյալը եւ կոչ արեց չմոռանալ անցյալի մասին։ Եկեք մի հատ նայենք ձեր բոլոր ելույթները Սերժ Սարգսյանի ներկայությամբ, երբ որ ինքը նստած ա եղել։ Ամենասուր քաղաքը, նայենք ձեր տոնը, ձեր բառապաշարը, ձեր wording-ը։
Եվ անմիջապես այս ելույթից հետո Մարությանը իր ամբողջ wording-ը ներկայացրեց։ Հետո Մարությանը նույն wording-ով ելույթը դրեց իր Facebook-յան էջում որպես ապացույց, որ նա ճիշտ է։ Հետո Ալեն Սիմոնյանը լրիվ նույն ելույթը դրեց իր էջում որպես ապացույց, որ նա ճիշտ է։ Հետո Փաշինյանը իր էջում դրեց սեփական ելույթը որպես ապացույց, որ ավելի ուժեղ ընդդիմություններ քան Մարությանը։ Հետո Ալեն Սիմոնյանը իր էջում դրեց նկար, որտեղ Մարությանը աջ ձեռքով բարևում է Սերժ Սարգսյանին։ Հետո Խաժակյանը post արեց նկար, որտեղ Ալեն Սիմոնյանը մոլեգնում է ելքի կորպորատիվին։ Հետո падգամավոր Սիփան Փաշինյանը իդեպ գոյություն ունի падգամավոր Սիփան Փաշինյան, նա post արեց, որ ամաչում է, որ լուսավորի հետ նույն դաշինքում է եղել։ Հետո Գորգիսյանը իր էջում հիշեցրեց, որ Սիփան Փաշինյանը միայն ազգական կապի շնորհիվ է ազգային ժողովում։ Ու այդ ամենի արդյունքում ժողովրդի մեջ լավատեսություն եկավ մի վիճակի, որ շատ դժվար կլինի այն նույնիսկ տրուբչկով ֆրտցնել։ Բայց այդտեղ բարի լուրը ազում, ցավոք բարի լուրը այն չի, որ իրանց Wi-Fi-ով Facebook-ը անջատել են, այլ ուրիշ բարի լուր է։ Ուրիշ բարի լուր է։ Այդ ընթացքում նախագահի հրավերով Երևանում էր Օրդանանի թակավորը։ Կամ ինչպես նախագահն է նրան անվանում, իմ թակավոր ընկերը։ Կողմերը պայմանավորվեցին Հայաստանում համատեղ Պաղեստինյան ինքնավարություն ստեղծելու մասին։ Միկ տուֆտիր։ Կողմերը պայմանավորվեցին Հայաստանում 3 միլիարդ դոլարի ներդրումային ծրագիր իրականացնել։ Կողմերը պայմանավորվեցին շարունակել ինչ որ ընդհանուր հետաքրություններ փնտրելու գործընթացը։ Այդ նմանա ոնց էր, հա, մնացեք մեզ հետ։ Happy Valentine. Եվ այսպես այս հաջորդ լուրը անտարբեր չի թողնի ոչ մեկին։ Նու ճիշտ է, մի մասին դուր կգա, իսկ մյուս մասին այդքան էլ չէ։ Հիմա այն մասը, որը մեզ ահավոր դուր եկավ։ Քվեարկություն։ Ազգային ժողովը 76 կողմ ձայնով երկրորդ ընթերցմամբ ընդունեց ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխայինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման եւ կանխարգելման մասին նախագիծը, որով արգելվում է հանրային վայրերում ծխելը եւ խստացվում են ծխախոտի իրացման պայմանները։ Այո, ուրախանում են չծխողները։ Հա, բայց առաջին ընթերցմամբ հակադարձում են ծխողները։ Հա, բայց մեկը ընդունվեց, շարունակում են չծխողները։ Հա, բայց 2022 թվականից փրփրներից կախվում են ծխողները։ Ռուբեն, լուրջ 2022-ից է ուժի մեջ մտնում։ Հա, 22-ից։ Ինչ դենս։ Դե պատկերացու որ ասենք մինչև հանրակրվե ուժի մեջ մտներ սա, սաղ ծխողները կառավարությանը ինադու կգնային ու ոչ կքվարկեին սահմանական բարեփոխումներին։ 17 դեմ քվեարկածներից 16-ը լուսավորից էին, մեկը իշխանական իմ քայլից Քրիստինե Պողոսյանն էր, 7 պատգամավորը ձեռնը պահ քվեարկեց, ԲՀԿ-ականները կողմ էին նախագծին։ Բայց Քրիստինե Պողոսյանը չէր ասել, որ Փաշինյանը ինչ օրենք բերի, ինքը առանց կարդալու կողմ է քվեարկելու։ Դե տեխնիկապես պահել է խոստումը, որտեղ Նունուշյանն է բերել օրենքը։ Ո՞վ։ Առողջապահության փոխնախարար Նունուշյանը։ Դե բալուսավորը, ինչի՞ է լուսավոր էս լուսավոր օրենքին սենց մթնշախ մոտեցում ցուցաբերել։ Դե հիմա մի քիչ հակած են իշխանությունների հետ, ոնց որ դժգոհություն ունեմ հայտնում կառավարությանը, որ չի կարողանում պատշաճ երկխոսել նույնիսկ սեփական խմբակցության ներկայացուցիչների հետ եւ լսել նույնիսկ նրանց բարձրացած մտահոգությունները։ Հա մի ոպե էլ ինչ որ ընկել են տեխնիկական ինչ որ բաների հետևից։ Չէ, ծխելը առողջարար է։ Դու ինչ գիտես, դու ծխել ես։ Ես չեմ ծխել, բայց որ ծխի, մի արա, հա, որ ծխի ավելի հիվանդ կլնեի։ Արի ընդհանրությունների դաշտ չընկնենք ու թողենք փորձառու ծխողը կիսվի իր պատմությունով։ Ես ուզում եմ խոսել որպես մի մարդ, ով 1990-ից մինչև 2007 թվականը եղել է մոլի ծխող, օրական մինչև 4 տուփ։ Պարավոզ է եղել։ Մեկը չանցած, մյուս արդեն կպցնում են։ Նույնքան ծուխ էր արտանետում, որքան Նայրիթ գործարանը։ Գրեթա Թունբերգ ացականը դրել էր մխո։ Մի անգամ այնքան էր ծխել, որ կացինը կաղացավ օդի մեջ կախել։ Լավ, վերջ, թող լսենք պարոն Թորոսյանի տրանսֆորմացիայի մասին։ Ծխող եւ ծխելը թողնելուց հետո ծխող մարդու տարբերությունը հսկայական է։ Երևում է բոլոր ոլորտներում։
սիրելի տղամարդիկ, բոլոր ոլորտներում։ Պարոն Թորոսյան, այդ ինչ նկատի ունի։ Բոլորը հասկացան, ինչ նկատի ունի պատգամավորը, ընդհանրապես այդ ոլորտում գործել է այնքան են լավացել, որ չի հասցնում օրենքներ գրի։ Այո, էլի օրական 4 ստուփը առնում, բայց ոչ ծխախոտ։ Պարոն Թորոսյան նաև դիմեց կանանց։ Ես քանից հետո կարա ընդհանրապես էլ չդիմի, այլ միա ցենց չտանի ու կանայք հերթ կկանգնեն։ Չէ, այդ իմաստով չէ։ Չէ։ Սիրելի կանայք, եթե մոդայիկ է եւ էլեգանտ, չգիտեմ անգեղծ ասած այսօր քեն կանայք ծխում, ասեմ որ վաղուց այդ ժամանակներն անցել է։ Ավելի մոդայիկ եւ էլեգանտ է գոնե ինձ համար չծխող կինը։ Լսեցիք ծտեր, Շիրակ Թորոսյանը գերադասում է չծխող կանանց։ Oh yeah. How you doing? Լա, մի խոսքով պլուսներից է դա ու դե մի հատ էլ փոքրիկ բոնուս, որ չեք մեռնում։ Ու վաղաժամ չեք մեռնում, որովհետև ի վերջո ոնց որ մեկը մեռնում է։ Ու դա պետք չէ շեշտել, թող փոխնախարար Նուրուշյանը ասի։ Ամեն տարի հետաձգելով այս օրենքի նախագծի ընդունումը, մենք մեր վրա, դուք ձեր վրա պատասխանատվություն եք վերցնում այն բոլոր մահերի համար, որոնք որ առաջանում են ցխախոտային արտադրատեսակների օգտագործումից։ Փո, դե սրանից հետո չեմ պատկերացնում, ինչ սրտով, ինչ մատիկով կարելի է դեմ քվյարկել։ Հա, բայց մի քիչ թաղցած ստատուսային պահեր ու դա դուր չեկավ պատգամավորներից մեկին։ Հարգելի փոխնախարարին ասել, որ այլևս որևիցե մեկը չհամարձակվի այստեղ շանտաժի լեզվով խոսի պատգամավորների հետ։ Այն արտահայտությունը, որով որ դեմ է քվյարկելու բոլոր մահերը մնալու են նրա խղճին, սա անթույլատրելի եւ անընդունելի է։ Շնորհակալություն։ Լավ, շատ շատ լրջին տվեցին։ Առաջարկում եմ մի քիչ պարզաձգել, շատ ավելի ջրիկ թեմայով ու տեղափոխվել Երևանի ավականի։ Arm Comedy եթերում զուգարանային հումորի էջն է։ Չեխովի անվան դպրոցի տնօրենի հրահանգով դպրոցի աշակերտներին պարտադրվել է անձեռոցիկներ եւ զուգարանի թղթեր ապահովել միջև տարեվերջ իրենց հարկերի համար։ Որովհետեւ աշակերտները սկսել են ահագնացող տեմպերով զուգարան գնալ, հա՞։ Չէ, չէ, վստահ եմ կա ավելի ռացիոնալ բացատրություն։ Ինչի՞ պետք է երեխեքը բերեն զուգարանի թող դպրոց, հա՞։ Օկեյ, կարող է եւ չկա ավելի ռացիոնալ բացատրություն։ Երեխաները պետք է ամսական մոտավորապես 8 տուփ զուգարանի թուղթ եւ անձեռոցիկ տանեն, չգիտեմ, 8 տուփ, 8 տուփ, իսկ կլի ուղի ճաշարանից վերացնեք լոբին։ Իսկ ամեն մեկը թե ամեն դասարանը պետք է։ Էդ ինչ կարեւոր է։ Էդ մենակ ես չեմ հետաքրքրվում։ Ամեն մեկը թե դասարանը։ Դասարանը թե տուփը, չգիտեմ, ես տեղեկությունը կփոխանցեմ, դուք կնայեք։ Ես ուղղակի խնդրում եմ նա։ Ես ինչի եմ հարցնում, որովհետև մի երեխան էլա չի խոսում, իմանամ ինչ տանեմ։ Հա, շատ ավելի լավ։ Ահա։ Ես Չեխովի տնօրենի դուխին չեմ կասկածում, ճիշտ ասած։ Մենք խոստանում ենք պահել մեր ձեռքը այս հույժ կարևոր իրադարձության զարգերակին։ Ու կարևոր մի քիչ լիցքաթափեցինք այս թեթև թեմայով, հիմա անցնենք ավելի լուրջ թեմայի։ Երկրում Էլի հասունանում է նոր համաժողովրդավարական հեղափոխական շարժում։ Էլի հայրենակիցներ ողջույն։ Հետևելով Նիկոլի օրինակին, իսկ այդ հորդորի մեջ քծում աղաչում տաղատում է փողոցները փակելուց առաջ, ասում եք, որ սիրելի հայրենակիցներ, գտեք ձեր սրտի արագաչափը եւ վարվեք նրա հետ այնպես, ինչպես վարվում է ինքը։ Անցնելիս տեսա, որ այստեղ ունենք արագաչափ, ներածված, ծոված երկու ունենք արագաչափի, որոնք գեղեցում են մեր վարորդների գրպանները։ Չի, բայց այնտեղ տես չէր, այնտեղ վարդագույն վարտիկով էին փակում, մի հատ բլայնդինգը աղջիկ էր։ Նարեկ, իրանց սև սիրտքով վարդագույն վարտիկ, վարորդներին կեղեքում են, վարորդներին։ Հա, բայց արագ քշող վարորդներն են կեղեքում, ախր այդ անտեր արագաչափը միակ անաչար տուգանողն է այս երկրում։ Եթե պարզ է, արագ ես քշում տուգանում, չէ, այն կամերաներից բողոքեք են, որ ես ինչ-որ խախտումներ են հայտնաբերում ձեզ գիտարորեցիր, բանարեցիր, վիճելի ու անիմաստ։ Ինչպես որ Նիկոլ, կարո՞ղ ես գնահատականը տալ, ո՞նց է, ո՞նց փակեցին արագաչափը, եթե դուրս չի գալիս հորդորից, թե ինչպես, որովհետև 1-2 օրվա ընթացքում փակելու են հանրապետությունում բոլոր արագաչափերը։ Գիշերվա 4-ին 120-ի տակ տրոյկով ճռիկներ անողների համայնքը ողջունում է ձեզ։ Բայց մի՛ իրեն քանի հոգի են, որ երկրի սաղ արագաչափերը փակեն։ Մի հոգով ո՞նց պետքա դա, ինչքան ծխի մի հոգով։ Խին ես միանգամից մի հոգով, դու չամաչար, չամաչար։ Մի հոգի չի շարժումը։ Երկու, Սերգեյ ջան, երկու հոգի է։ Հիմա ես դա իմ սրտի արագաչափը ոնց որ մեր վարչապետը արդրաձայնել, իսկ վարչապետ դառնալը
Եվ ես դրա հետ վարվում եմ այնպես, ինչպես նա իր հորդորումի։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ։ Զա առողջություն։ Ինչ բարեկամներ, Arm Comedy-ն այսօր այսքաններ ու բոլորիդ մաղթում ենք շատ հետաքրքիր Վալենտին։ If you know what it means. Դիտեք վիդեոպոցը։ My funny Valentine. Very white. Կներեք, ես այսօր մաքսիմալ անկեղծ եմ լինելու։ Լսի, հետաքրքիր flashmob-ը սկսում։ Կարո՞ղ է այ այսօրվանից ես էլ եմ անկեղծ լինելու։ Բաբշե պետքա, գիտես, մեկ պետքա։ Այստեղ է պետքա։ Գիտես ինչ, դեռ տենցա շատ գներուս, բայց ես էլ քեզ շատ անկեղծ պետք է ասեմ։ Դու շատ հմայի չաղորդավար ես։ Կներես իհարկե, բայց պետք է ասվեր սա։ Սա պետք է ասվեր։ Ձերը հաղթեց, ես հիմա ինձ վազգացի, ինչ ասա։ Հագրաուս։ With his teeth, dear. Scarlet billows start to spread. Fancy gloves though. Where's all of my kid the baby? So there's never ever, there's never a trace of it.